Բարև ձեզ, EDTV հարցազրույցն է եթերում, ես իմ հարցերը ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նարեկ Զայնալյանի հետ, բարև ձեզ, պարոն Զայնալյան։ Ձեզ հրավիրել ենք առողջապահության և սոցիալական ոլորտում առկա մի շարք խնդիրների, դրանց օրենսդրական հնարավոր լուծումների մասին, բայց զրույցը սկսենք նախորդային Պուկինիստում տեղի ունեցած միջադեպի առուղ, չենք կարող չանդրադառնալ։ Իհարկե չենք ուզում խորանալ այդ հարցի մեջ, քանի որ հաջորդի 1-ամբողջական թողարկում նվիրելու ենք, այդուամենայնիվ ինչ կարծիք, ինչ տպավորություն, ինչ վերաբերմունք ունեք, ինչ գնահատական ունեք այդ միջադեպին, ես հիշեցնեմ, որ այնտեղ ներկայացվում է շնորհանդեսներ մի գրքույկի, իմ մարմինն անձնական է գրքույկի, նախաձեռնողները ասում էին, որ դա պայքար է ընդդեմ սեռական բռնության երեխաների շրջանում, իսկ ակտիվիստները, որոնք խափանեցին այդ շնորհանդեսը, գտնում են, որ դա մանուկների շրջանում այլասերում է տարած։ Դուք ինչ կարծիք ունեք։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Ճիշտ ասած, շատ մանրամասը տեղյակ չեմ այդ միջադեպից, որովհետև գործուղման է այստեղ չէի և չէի ցանկանա շատ խորը մեկնաբանել և վերլուծել, բայց ամենայն դեպս, եթե գրքույկը վերաբերում է սեռական դաստիարակության և նման բնույթի հարցերին, կարծում եմ, դա պետք է ներառված լինի ուսումնական պրոցեսի մեջ, դպրոցներում դասավանդվի, մասնագետների կողմից, այլ ոչ, այդպես տպագրվի և վաճառվի ազատ։ Բայց խուսափեի շատ մանրամասը մեկնաբանել, որովհետև գրքույկին ծանոթ չեմ ուղղակի։ Լավ, ես արդեն նշեցի, հաջորդին 1-ամբողջական թողարկում նվիրելու ենք, անցնենք առաջ։ Առողջապահության ոլորտում ամենամեծ ամուք բարձրացրած հարցերից մեկը Կարդասիլին էր վերաբերում, ինչ ընթացքի մեջ է, ինչ գնահատական ունեք։ Այո, դժբախտաբար բավականին մեծ ամուք է բարձրացել այս հարցի շուրջ։ Տեսեք, խնդիրը որն է, որ նախարարի այս վերջին հրամանով Կարդասիլի պատվաստումը բարձրացվեց մինչև 45 տարեկան և բոլորին և կանանց և տղամարդկանց։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը 2017 թվականին ստացել է 53,000 տեղաչափ Կարդասիլ և մինչև այժմ ներարկվել է ընդամենը մոտավորապես 2,000 տեղաչափը։ Հիմա ունենք մենք 31,000 տեղաչափ, որի վերջնաժամկետը ավարտվում է այս տարվա հոկտեմբերին և 20,000 տեղաչափ եկող տարվա ապրիլին է ավարտվում։ Այստեղ մի քիչ հակասություններ կան այս տարիքին լայնման հետ կապված, Կարդասիլ 4-ի։ Տպավորություն է, թե ռեալիզացնելու խնդիր ունենք, հա՞։ Դեռ պետք է մի քիչ ավելի մանրամաս ուսումնասիրել այս հարցը, բայց համենայն դեպս Հայաստանում գրանցված է Կարդասիլ 4-ը, որի ներարկումը թույլատրված է մինչև ցուցումները մինչև 26 տարեկանն են և ամերիկյան FDA-ի կողմից ռեկոմենդացիաները մինչև 26 տարեկան են ներարկում, 45 տարեկանը վերաբերում է Կարդասիլ 9-ին։ Բայց Հայաստանը Կարդասիլ 9-ը չունենք, Կարդասիլ 4-ն է մեզ մոտ առկա։ Այստեղ մի քիչ անհամապատասխանություն կա, քանի որ Հայաստանում գրանցվել է Կարդասիլ 9-ի ներդիր թերթիկը, որի մեջ նշված է 13 և պլյուս տարիքի ներարկման, իսկ Հայաստանի Հանրապետությունում առկա տեղերի ներդիր թերթիկի մեջ գրված է մինչև 26 տարեկան։ Այստեղ հակասություն կա եւ այս հարցի հետ կապված։ Այստեղ հակասությունը էության արդեն գալիս է խորհրդարանի վերահսկողության տեղը։ Այո, եկող շաբաթ ամենայն հավանականությամբ քննարկում կազմակերպենք ազգային ժողովում եւ նախարարությանը կհրավիրենք եւ այդ փաստերը եւ բողոքը բարձրացնող կողմին կհրավիրենք եւ կփորձենք պարզաբանել այս հակասության պատճառը։ Պարոն Զենյանյան, վերջին շրջանում առողջապահության ոլորտում մեծ հետաքրքրություն առաջացրեց միլիարդի փոխպատվաստումը։ Նախ դուք տեղեկություն ունեք դոնորը և հիվանդը ինչ վիճակի մեջ են։ Այո, իհարկե, փոխպատվաստումը իրականացնելուց առաջ, մեկ օր առաջ այդ բժշկական բրիգադի բժիշկներից մեկը ինձ տեղյակ պահեց, որ նման բան են նախատեսել։ Հետո ասեց, որ բարյաջող ավարտվել է վիրահատությունը և երկուսն էլ իրենց բավականին լավ են ազգում, սա բնականաբար բավականին մեծ առաջընթաց է Հայաստանի համար իրականացնել փոխպատվաստումը, աննախադեպ իհարկե։ Իհարկե իրականացվել է համատեղ Ռուսաստանի կոլեգաների հետ միասին, բայց համենայն դեպս սա աննախադեպ է, որ Հայաստանի Հանրապետությունում մեր բժիշկների անմիջական մասնակցությամբ իրականացվել է սա։ Բնականաբար սա պետք է շարունակվի, փոխպատվաստումները, բայց առողջապահության համակարգում բազմաթիվ
շատ-շատ խնդիրներ կան, որոնց պետք է այսօրվանից սկսած անդրադառնալ, եւ կարծում եմ այդ պատվաստումների թեման այնքան էլ առաջնային չէ, որ դնենք օրակարգ։ Դատելով հաղորդումներից, տեղեկություններից տպավորություն է ստացվում, որ առողջապահության համար կարևորագույն խնդիրներից մեկն է դառնում լյարդի փոխպատվաստումը, ընդ որում խոսք է գնում արդեն ոչ միայն ողջ մարդկանցից, այլև դիակներից լյարդի եւ այլ օրգանների փոխպատվաստման զարգացման մասին։ Հայաստանի Հանրապետության առողջապահական համակարգը դեռ բավականին երկար ճանապարհ պետք է անցնի, մինչև որ փոխպատվաստումների թեման դառնա առօրյական եւ փորձենք դա մցնել, այսպես ասած, առողջապահական համակարգ, թե լյարդի փոխպատվաստում, թե սրտի, թե այլ օրգանների փոխպատվաստումը։ Իհարկե, այստեղ որոշակի խնդիրներ է առաջանում օրենսդրական դաշտում եւ դիակներից նաև օրգանների վերցնելու հետ կապված, որտեղ մտավախությունները այստեղ բավականին շատ են, օրինակ որպես ասեմ օրգանների սև շուկա, հնարավոր, իհարկե հնարավոր։ Ճիշտ այն պահին, երբ որ առողջապահության նախարարը հայտարարեց հեռանկարի մասին, որ հնարավոր է առաջիկայում արդեն դիակների օրգանները փոխպատվաստելու, անմիջապես սոցանցերում մամուլում այդ արձագանքները եղան, նման մտահոգություններ հնչեցին, որ սա կարող է սև շուկայի վերածվել, բիզնեսի վերածվել, ընդ որում ասվում է, որ մարդը ինքը եթե չի հրաժարվել, ուրեմն համաձայն է մահվանից հետո, որ իր օրգանները փոխպատվաստվեն։ Իհարկե նման մտավախություն կա, բայց դա պարտադիր չի, նման մտավախություն միշտ էլ կարող է լինել, բայց առաջնորդվելով մտավախությամբ եւ առաջ չգնալը ճիշտ չէ, բայց կարծում եմ պետք է ամեն դեպս հակառակ սկզբունքը դրված լինի, մարդը համաձայնություն տա կամ հարազատները համաձայնություն տան մայից հետո օրգանները օգտագործել որպես դոնոր օրգաններ, այլ ոչ հակառակը, իսկ եթե մարդը չի հրաժարվում, նշանակում է նա համաձայն է, այստեղ է բավականին մեծ մտավախություն, որ կարող են այդ պարագայում ոչ մի ոչ մարդ չի կնա հրաժարվի եւ երևի 99%-ի մոտ արհեստական օրենք ստացվի, որ ինքը համաձայն է, որպեսզի օրգանները բնականաբար կարծում եմ պրակտիկորեն որևէ մարդ, որևէ գիտակից մարդ չի գնա իր տեղամասային թերապևտի մոտ եւ գրություն թողնի, որ ես համաձայն չեմ, որ իմ օրգանները մայից հետո օգտագործեն որպես դոնոր օրգաններ։ Ես ինչքան զգացի, ձեր եւ առողջապահության նախարարության մոտեցումների մեջ տարբերություն կա, եւ այս հարցի առաջնահերթության մասով, եւ տեխնիկական հարցերի եւ համաձայնությունների լուծման մասով։ Դեռ այդպես քննարկման չի հասել այս խնդիրը, իհարկե որոշակի մոտեցումներ բնականաբար կարող են լինել, կարևորը ուղղությունը նույնն է, առողջապահության զարգացման տեսլականը գնալ դեպի ապահովական բժշկություն։ Դուք ասում եք, մեր առողջապահության համակարգը դեռ լիքը խնդիրներ ունի։ Այո, այդ առումով, այո։ Առողջապահության նախարարության այդ հաղորդագրությունները, երբ որ ասում են արդեն թղթային մասը գրեթե պատրաստ է, շուտով այդ ամբողջովին կլուծվի եւ այլն, տպավորություն է, որ առողջապահության համար առաջնահերթ զարգացման ուղղությունը, դուք ասում եք, մենք շատ խնդիրներ ունենք մինչեւ սրան։ Այո, այս առումով, այո, բավականաչափ մեծ խնդիրներ ունենք առողջապահության ոլորտում, բուժօգնության սպասարկման, բնակչության բժշկականության սպասարկման ոլորտում լուծելու քան պատվաստումների հարցն է։ Առողջապահության նախարարության, ես ինչքան որ հիշում եմ, նույնիսկ խոսվում է արդեն այդ փոխպատվաստման արժեքի, թե ինչքան մասով պետությունը կարող է մասնակից լինել, ինչքան մասով, դե ասա առաջինը անվճար է տեղի ունեցել, հաջորդն էլ երևի թե 1-2, չգիտեմ քանի անգամ անվճար կլինի, բայց արդեն այս հարցերն են քննարկում առողջապահության։ Տեսեք, դա բավականին թանկ հաճույք է, բավականաչափ թանկ հաճույք է, եւ հնարավորության դեպքում լայնածավալ հնարավոր չի լինել օգտագործ իրականացնել, կիրառել։ Եվ այստեղ ծախս արդյունավետությունը հաշվի առնելով, բնականաբար այդ գումարները կարելի է ուղղել առավել արդյունավետ եւ մեծ թվով բնակչության բուժսպասարկման որակի բարձրացման, քան եզակի դեպքերով փոխպատվաստումներ իրականացնելու համար։ Ուրեմն, ես ինչքան հասկացա, ազգային ժողով, ձեր հանձնաժողովը եւ առողջապահության նախարարություն դեռ քննարկումների ընդհանուր հայտարարի գալու խնդիր կա այս հարցում։ Դեռ քննարկումներ չի ծավալվել այս հարցում, բայց վստահ եմ, որ քննարկենք եւ ընդհանուր հայտարարի կանք նախարարության հետ։ Լավ։ Պարոն Զեյնալյան, դուք ծխում եք։ Ոչ։ Չեք ծխում, դրա համար այդպես ողջունում եք հակածխախոտային պայքարը Հայաստանում մեկնարկած։ Ես այս պայքարի մեջ եմ դեռ 2003 թվականից,
պասիվ ծխողների շահերի պաշտպանությունը ինք իրականացնում բավականին լայն ճակատով հասարակական կազմակերպությունն իր հետ համատեղ, հետո 2004 թվականին ստորագրվեց հակածխախոտային շրջանակային կոնվենցիան եւ այո, արդեն 15 տարի շուրջ այս պայքարի մեջ է։ Ի տարբերություն նախորդի, այս հարցում մոտեցումները նույնն են ձեր եւ առողջապահության նախարարության։ Այո, մոտեցումները նույնն են, կան որոշակի տեխնիկական խնդիրներ, որոնք դեռ քննարկենք նախարարության հետ, այնտեղ այդ նարգիլե բարերի հետ կապված, որոշակի ժամկետների հետ կապված, երբ սկսի կիրառվել, ընդհանրապես այս հարցը շատ լայն քննարկման կարիք ունի հասարակության հետ, հասարակության մեջ, որպես այս հարցը EPF-ի, այսպես ասած, որովհետև սա նաև մշակութային հարց է, այսինքն արգելքներով եւ ստիպողաբար բնակչությունը չես ստիպի, որ դաթարի ծխել, այստեղ գիտակցական մակարդակի բարձրացման հարց է։ Ես հիշեցի Ռուսաստանում ալկոհոլի դեմ պայքարը շատ տարիներ առաջ, երբ որ այդ 4 օրենքը չի կարելի եղեր, բայց դա որևէ կերպ ազդեցություն չունեցավ, որովհետև մարդիկ նույն, ասենք, սրճարաններում կամ ռեստորաններում այլ շշերի մեջ այդ խմիչքը օգտագործում էին, հիմա ծխախոտի մասով Հայաստան արգելել է միանգամից բավականին մեծ հակազդեցություն է ունենալու, դրա համար հիմա այսպես դեռ չենք մցրել օրենքի նույնիսկ քննարկման տարբերակով, այսքան նախագիծը դեռ չի եկել ազգային ժողով, փորձում ենք հնարավորինս երկար եւ բազմակողմանի բոլոր շահառուների հետ, նաեւ ռեստորանների, այդ սրճարանների տերերի հետ քննարկել, այդ նարգիլե բարերի տերերի հետ քննարկել, որպեսզի գալ ընդհանուր հայտարարի այս առումով եւ փորձել բավականին մեղմ մցնել եւ էտապային փուլային մցնել։ Ես տպավորություն ունեմ, որ կառավարությունը էլ այս հարցում միասնական մոտեցում չկա, առողջապահության նախարարն ավելի կոշտ է, ավելի չոր է եւ դուրս է գալիս առողջապահության սկզբունքներից, առողջության պահպանման սկզբունքներից, իսկ կառավարությունը պիտի մտածի նաեւ հարկերի մասին։ Ծխախոտի արտադրություն, արտադրությունից եկող հարկեր, այդ արտադրության մեջ զբաղված մարդիկ, այդ թվում գյուղացիներ, ովքեր որ ծխախոտ են աճեցնում, ծխախոտ արտադրող ընկերություններ, չգիտեմ, հարկերի տարբեր տեսակներ, որ վճարվելու են պետական բյուջե։ Արգելքի ծխելու արգելքը փակ տարածքներում ամենևին էլ չի ենթադրում այդ արտադրության հետ կապված խնդիրներ, արտադրության նվազեցում։ Օրինակ, այս վերջին գործումամբ Իռլանդիայում էինք գտնվում նախարարի հետ եւ 8 հոկանոց խմբով, որպեսզի ուսումնասիրենք այնտեղ իրենց պայքարի մեթոդները, որոնք բավականին արդյունավետ են ամբողջ Եվրոպայի մասշտաբով, Իռլանդիայում բավականին արդյունավետ է, այնտեղ բավականաչափ բարձրացրել էին գները, ծխախոտի գներն են այո բարձրացված, արգելված էր ամեն փակ տարածքում ծխելը, բայց այստեղ նաև շատ կարևոր է, որ բնակչությունը դա ընդունում է եւ կիրառում է։ Բնակչությունը գնողունակ է հավանաբար։ Բնակչությունը չի ասի, իրանց համար էլ այդ գինը, այնտեղ ծխախոտի սամանված գինը, այնքան էլ մատչելի չէ, բայց դա բավականին իր էֆեկտը տվել է։ Այնտեղ նույնպես ունեն ծխախոտ արտադրող, մոտավորապես մեր ծխախոտ արտադրողի աշխատատեղերի քանակով ծխախոտ արտադրող ունեն, այդպիսի խնդիրն էր ասում, չի ցակել, այդպիսի հակազդեցություն չի ցակել, ուղղակի պետք է այդները կոմպրոմիսային տարբերակներ գտնել, օրինակ մեր ծխախոտ արտադրողը բավականին մեծ ծավալներով արտահանում է։ Մենք երկու ծխախոտ արտադրող ունենք։ Երեք։ Բավականին մեծ ծավալներով, ես վերջերս իրենց արտահանման ծավալներն էի հարցում արել, բավականին մեծ գումարի ավագուսի ծխախոտ են արտահանում, բավականին մեծ գումարներ, եւ կարծում եմ դա կավելանա, եթե ներսի շուկան պակասի, արտահանումը կավելանա ընդամենը, այսինքն դա դրանց արտադրության, արտադրողականության վրա բնականաբար չի։ Բայց եթե ներսի շուկան փոքրանում է այդ դեպքում, որքան եկամտային հարկ, շահույթ հարկ, չգիտեմ, այդ հարկեր չեն վճարվի պետական բյուջեի, ինչքան գյուղացի կզրկվի իր աշխատանքից աճեցնելու մասով, իվես չու ուզենք թե չուզենք արտադրությունը փոքրանա։ Այո, կարող է, հնարավոր է որոշակի չափով արտադրությունը նվազի, բայց այստեղ եթե խոսում ենք առողջության մասին, բնակչության եւ սա նաեւ անվտանգության հարց է, առողջ հասարակություն ունենալը,
այստեղ գումարների մասին խոսքը մի քիչ երկրորդային է, որովհետև այդ առողջ սերունդը նաև առողջ աշխատուժ է, նաև ակտիվ տնտեսություն է, նաև սոցիալական բեռի պակաս է, հետագայում հաշմանդամության ցածր մակարդակ է, այսինքն ծախսերը այլտեղ են ուղղորդվելու, եթե այստեղ մենք մտածենք որոշակի գումարներ ակնկալենք այդ ցխախոտ արտադրողների մուտքերից, հարկային մուտքերից, հետագայում ավելի շատ գումարներ ծախսելու ենք դրա հետևանքները վերացնելու համար։ Ասում եք, նախագիծը դեռ չի եկել, բայց նախագծով ես ինչքան հիշում եմ, բավական այսպես մեծ աստրաբաշխական գումարներ էին այդ օրենքը խախտողների համար։ Տուգանքների հետ կապված։ Այո, փորձը ցույց է տալիս, որ քանի գրպանին չես խփում, հարցը չի լուծվում։ Բայց եւ այնպես դա էլ դեռ քննարկման առարկա է։ Նախագիծը ճիշտն ասած ինձ առանձնապես դուր չի գալիս, նման է շատ նախորդ իշխանությունների, երբ որ որևէ բանի համար մեծ տուգանքներ էին նշանակում եւ ասում էին միջև կրպանին չես խփում, այդ դեպքում եւ ճանապարհային երթևեկության կանոնները խախտել, չգիտեմ, սա եւ ստացվում էր մարդկանց մոտ ընկալման մեջ տպավորություններ, որ կառավարությունը ամեն ինչ անում է, որպեսզի մտածի էլ որտեղ փող կա, ում կրպանում ինչքան փող կա, որպեսզի տա վերցնի ինչ որ։ Չէ, միանշանակ գումարների հարցը, տուգանքների հարցը կքննարկվի նույնպես, երբ որ նախագիծը եկավ, բայց միայն տուգանք իրարելով չի, որ պետք է մարդուն գիտակցությանը հասցնել, որ պետք է դադարել ծխելը, որտեվ այս դեպքում կստացվի, ով գումար ունի, կարող է շարունակել ծխել, այսինքն ստացվում է արտոնյալ մարդիկ։ Հետո այդ տուգանքները, ով տուգանք չունի, գումար չունի, չի կարող մուծել եւ չի կարող օնականաբար օգտվել։ Գիտեք, ասենք նախընթաց տարիներին որևէ բանի տուգանք նշանակելու ժամանակ բացարձակ հաշվի չեր առնվում, ամենայն դեպքում հանրային ընկալման մեջ այդպես էլ հաշվի չեր առնվում մարդու եկամուտները։ Հաշվի չեր առնվում Հայաստանում գործող նվազագույն աշխատավարձի չափը։ Եվ ստացվում էր, որ ասենք մարդը, ով նվազագույն աշխատավարձով որևէ տեղ պահակ է աշխատում, կարող էր երկու անգամ կարմիր գիտանցներ եւ ամբողջ աշխատավարձը անցնել տարի եւ վերջացնել։ Եվ արդյունքում ստացվում էր, որ մի քանի անգամից հետո ինքը կարող էր մեքենան հետալ չպրծնել այդ տուգանքներին։ Այո, դա խնդիր է, դրա համար ես նշեցի սկզբից, որ պետք է մարդկանց գիտակցական մակարդակը բարձրացնել, իրենց առողջության մասին հոգ տանելու գիտակցական մակարդակը, որովհետև հնարավոր չի միայն գումար սահմանելով, տուգանք սահմանելով, թեկուզ բարձր մարդուն ստիպել չծխել։ Պետք է մարդիկ հասկանան, գիտակցեն, պետք է այսպես տեսանելի վայրերում ծխախոտը չցուցադրվի, խանութների մասն է խոսքը, որը կիրառվում է ամբողջ աշխարհում, որպեսզի նաև գայթակղիչ չլինի։ Դա հասկանալի է։ Օրինակ Իռլանդիայում տեսեք, տուփերը ամբողջությամբ միանման էին ծխախոտների, որևէ տարբերություն, որևէ գույնային գամաներ, որևէ գրավիչ, այսպես տարբերակներ չկային եւ սա բավականաչափ մեղմում էր նոր ծխողների ներգրավումը, այն երիտասարդ դպրոցական հասակի, ովքեր տեսնում են եւ դա գրավիչ է իրենց համար։ Պարոն Զենյան, ձեր ազգային ժողովի հանձնաժողովում վերջին նիստում քննարկվել է բժշկական հաստատությունների ճակատագրի հետ կապված, հա, ես իշքան հետեւեցի, Հայաստանի երկու խոշոր բժշկական կենտրոնները հավանաբար կմնան պետության հաշվեկշռում, խոսքը Ֆանարջանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնի եւ ռադիացիոն բժշկության ու վայրվածների գիտական կենտրոնի մասին է, եւս 9 բժշկական կենտրոններ, որոնք մասնավոր են։ Ո՞նց է ընտրվել առաջնահերթությունը, ինչու այս երկուսը պիտի մնան պետության տնօրինության տակ, այն մյուս 9-ը, մյուս 9-ի ճակատագիրն ինչ է լինելու ավելի ճիշտ։ Տեսեք, 17 թվականին ուրեմն այս բուժ հիմնարկները եւս մոտարպես, եթե չեմ սխալվում, 50 այլ հիմնարկների հետ միասին հանվեցին, գնացին պետգույքի բալանսի տակ, որպեսզի սեփականաշնորվեն, վաճառվեն, չքննարկենք դրա նպատակը եւ իմաստը, բայց այս երկու կենտրոնները ստրատեգիական կարևոր նշանակություն ունեցող կենտրոններ են եւ վաճառքը սրանց անընդունելի է, որովհետեւ այս երկու կենտրոններն էլ, օրինակ Ֆանարջանի ռուսկաբանության ազգային կենտրոնը իրականացնում է ամբողջ հանրապետությունով ռուսկով հիվանդների բարակ եւ չարակ, ռուսկով հիվանդների վիճակագրական վերլուծություն, ինֆորմացիայի հավաքագրում, իրականացնում է մեթոդական ցուցումներ է տալիս պոլիկլինիկաներում գործող ռուսկաբաններին, այնտեղ է վարվում ամբողջ ռուսկաբանության ռուսկով հիվանդների բազան, եւ սա սեփականաշնորհը միանշանակ անընդունելի է եւ պետք է լինի կառավարության, պետության անմիջական վերահսկողության եւ ենթակայության տակ։ Ստրատեգիական կարևոր նշանակություն ունեցող հիմնարկ է սա։ Նույնն էլ մյուս բուժհաստատության մասին է խոսքը,
ճառագայթների եւ արյոսկաբանության գիտական կենտրոնի, սա եւս գիտական կենտրոն է, սա միակն է Հայաստանի Հանրապետությունում։ Մենք ունենք ատոմակայան, այսինքն ռիսկայնություն կա այստեղ ճառագայթային հիվանդության խնդիրների, արյոսկաբանության միակ կենտրոն է Հայաստանի Հանրապետությունում եւ սա եւս պետք է մնա պետության ենթակայության տակ միանշանակ։ Տեղերի շուկայում ինչ ունենք։ Տեղերի շուկայում փաստացի ունենք այն, որ մեր մոտ տեղերը շատ թանկ արժեն համեմատած, ասենք, Հայաստան Վրաստանի հետ։ Այո, այստեղ եւս խնդիրներ ունենք, ժամանակին մցվեց տեղերի ավելացած արժեքի հարկ, ավելացած արժեքը կիրառվեց տեղերի վրա, որը մինիմում 20% գների ավելացում։ Բայց երբ որ համեմատում ենք, այդ թանկությունը ավելին է, քան 20%։ Այո, այո, թանկ է, տարբեր դեղեր, դեղեր կան երկու անգամ մոտավորապես մեզ մոտ թանկ են մեր հարևան երկրների հետ համատած։ Ես նույնպես ուսումնասիրել եմ մեր հարևան երկրների դեղերի շուկան, ԱՊՀ երկրների, նաև ուրիշ եվրոպական երկրների, արևելյան եւ արևմտյան։ NDS, եթե կիրառվում է, առավելագույնը 10% ավելացած արժեքի հարկը, Վրաստանում 0 է, Բելարուսիայում 0 է, Ղազախստանում 0 է, Ռուսաստանում, եթե չեմ սխալվում, 10% է եւ այսքանով գոնե մեր մոտ դեղերը թանկ են։ Եվ միանշանակ կարծում եմ պետք է դեղերի ավելացած արժեքի հարկը հանել, ամենայն դեպս փորձելու ենք դա անել, չգիտեմ հակազդեցությունը ինչքանով կլինի, բայց սա միանշանակ կա թե դեր գաղափարի։ Արդեն թղթին հանձնված, այսպես Սևագիր տարբերակով հանձնաժողովում ունենք եւ առաջկայում ակտիվ կքննարկենք եւ նախագիծ որպես կմցնենք շրջանառության մեջ։ Դեղը ընդհանրապես պետք է այլ ապրանքներից զատ դիտարկել, որտեղ դեղը ապրանք չէ, այստեղ նույնպես անվտանգության, առողջության եւ անվտանգության հարց է, որտեղ բնակիչները չեն կարողանում դեղ գնել եւ բուժում չեն ստանում կամ փորձում են տարբեր երկրներում իրենց հարազատների միջոցով դեղը դրսից բերել, որի պատճառով էլ բավականին մեծ ծավալների սև շրջանառություն ունենք դեղերի շուկայում։ Այսինքն NDS-ը հանելով մենք այդքան NDS մուտք չենք անելու բնականաբար բյուջե, բայց սև շուկան բավականաչափ կնվազի եւ այդ NDS-ի չափը որոշակի առումով կմեղմվի։ Օրինակ Վրաստանում ավելացած արժեքի հարկ չկա ընդհանրապես եւ առողջ մրցակցություն կա դեղերի շուկայում եւ այդ դեղերի տարբերությունը ավելի քան 20%-ով պայմանավորված է մեզ մոտ այդ ոչ այդքան էլ առողջ մրցակցությամբ։ Եվ մի քանի խոշոր խաղացողներ դեղի շուկայում, դեղերի դեղագործության շուկայում սահմանում են իրենց գները եւ հավելումը դեղի ինքնարժեքի բավականին բարձր է։ Իսկ այստեղ էլ գերիշխող դիրքը էլի ազդեցություն ունեցել է։ Այո, այո, թվացյալ չէ, բայց եթե սկսում ենք ուսումնասիրել շուկան, գերիշխող դիրքը կա եւ կարծում եմ նաեւ պետք է դեղերի դեղերի գների վերահսկողություն սահմանել, գնագոյացման վերահսկողություն բոլոր դեղերի մասով։ Հիմա կառավարությունը փորձում է պետ պատվերի շրջանակներում տրամադրվող դեղերի համար սկին սահմանել, բայց կարծում եմ բոլոր դեղերի վրա պետք է սա սահմանել։ Իսկ վերահսկվում է ովքեր, որտեղից, ինչ իրավական հիմքերով, ինչպես են ներկրում, գրանցված են այդ դեղերը, գրանցված չեն, վստահելի են, վստահելի չեն։ Տեսեք, Զարթուղի ճանապարհներով ներկրված դեղերը բնականաբար վստահելի չեն։ Կարող է եւ դրանք գրանցված լինեն Հայաստանի Հանրապետությունում, բայց բերվում են Զարթուղի ճանապարհով անհայտ։ Եվ տեղատներում վաճառվում են։ Տեղատներում վաճառվում են, իհարկե, տեղատներում վաճառվում են ավելի էժան գներով, քան այստեղը, եւ բնականաբար բնակչությունը գինը առաջնային բնակության համար եւ գնում են այդ տեղերը։ Տեղեր կան, որ հատուկ պահպանման պայմաններ են նախատեսում տեղափոխման համար, սառնարանային պայմաններ, ջերմաշճանային խոնավության պայմաններ, անհայտ այս դեղերը պահպանվել են տեղափոխության ժամանակ, թե չէ այս պայմանները եւ որքանով են նրանց էֆեկտիվությունը, ի՞նչ ասում, կարող են վնասակար ազդեցություն ունենալ։ Իսկ այդ դեղերը բավականին թանկ արժեն, 1000 դոլարներ, մի քանի 1000 դոլարներ, եւ բնակչությունը բնականաբար գնում է էժանը գնելու հետևից։ Ապահովագրության մասով ինչ ունենք։ Ստացվեց, որ մենք ավելի շատ առողջապահական ոլորտի վրա ծանրացանք, թե քանի հարցեր կան նաև սոցիալական ոլորտի առողջապահության ապահովագրության մասով։
Ապահովագրությունը, այսպես է, մենք միանշանակ պետք է գնանք բուժօգնության ապահովական համակարգի ներդրմանը, այլ ընտրանք չունենք, բայց սա բավականին երկար և բարդ պրոցես է, պետք է հաշվարկվի հիվանդատության տարածվածությունը տարբեր հիվանդությունների, հաշվի առնվի մեր տարածաշրջանային առանձնահատկությունների հիվանդությունների տարածվածության, բավականին լուրջ վերլուծություն արվի և հետո հասկանանք, թե ինչպիսի համակարգ կարող ենք ներդնել մեզ մոտ, որովհետև այստեղ հեծանիվ հորինելու խնդիր չկա, բայց ամենայն դեպս պետք է վերցնենք առկա համակարգերից որևիցե մեկը և անպայման տեղայնացնենք և փորձենք կիրառել և փուլային ձևով ներդնել մեզ մոտ։ Բավականին երկար պրոցես է։ Պարոն Զենյալյան, հեղափոխությունը տեղի ունեցավ, իթիվս այլ հարցերի առաջնային նշանակություն ուներ նաև մարդկանց սոցիալական վիճակը։ Այս առումով ազգային ժողովի ինչ օրենսդրական նախաձեռնություններ, կառավարությունը ինչ որոշումներ, ու հասկանալի է տնտեսական հեղափոխություն, բայց մարդիկ կար ժամանակում որոշակի իրավիճակի բարելավում են ակնկալում։ Հասկանալի է, ազգային ժողովը ընդունվեց նվազագույն կենսաթոշակի շեմը 25,500 դրամը, սա ընդամենը, ասենք, ծայրահեղ աղքատությունը մի փոքր մեղմում է։ Ուրիշ ինչ է պետք անել, որպեսզի քիչ թե շատ նկատելի տեղաշարժ լինի։ Դժգոհությունների մեծ մասը հավատացեք դրանից է գալիս։ Այո, սոցիալական խնդիրը շատ ցավոտ է, բնականաբար մեր ազգագնացության համար։ Տեսեք, դա այսպես ուղղակի թեթևակի մեղմում չէր, սա աննախադեպ բան էր, այդ 16,000-ից 25,500 բարձրացնելը, որովհետև վերջին գոնե 15 տարում ավելացումը կատարվել է այսպես հաշված եզակի տոկոսների չափով, մաքսիմում տոկոսների չափով, իսկ հիմա մոտավորապես 59% բարձրացվեց և որոշում կայացվեց, որ պարենային զամբյուղից ներքև գումար ստացող չպետք է լինի, իսկ դա 24,000 դրամն է, այսինքն մարդիկ գոնե սովամահ չպետք է լինեն։ Եվ այս բարձրացումը թվում է, թե աննշան էր և այսպես հակազդեցությունն էլ որոշակի կա, թե 25,500 դրամով մարդիկ ինչ պիտի անեն, բայց հավատացնում եմ ձեզ, սա աննախադեպ բարձրացում էր և եթե խոսքը վերաբերում է թոշակներին, ընդամենը 1,000 դրամով ավելացումը խոսք է գնում միլիարդների մասին արդեն, միլիարդավոր դրամների մասին։ Եվ պետությունը գտավ այդ փողը, մոտարպես 6 միլիարդ, մի քիչ ավել 6 միլիարդից գտավ և այստեղ բնականաբար քաղաքական կամքի հարց է նաև, որ սա առաջնային է և ներդրում է իրականացած։ Թող որ հա, մեծ քայլեր, չգիտեմ քանի տոկոսով, այդ ծայրահեղ աղքատությունը մեղմեց, բերեց և այլն, և այլն։ Բայց մարդիկ նստած լսում են ամեն ինչ, տեսնում են ամեն ինչ, մի կողմից միլիոնների հասնող պարգևավճարներ, չգիտեմ ինչքան անգամ բարձրացող պետական համակարգի կամ տեղական ինքնակառավարման մարմնի քաղաքապետի թաղապետերի և այլ աշխատավարձերի միջև միլիոն, և ասում ենք ինչքան մեծ բան արեցինք, որ թոշակը դարձրեցինք, ասենք, 25,500 դրամ։ Հավատացեք, սա չի ընկալվում։ Համաձայն եմ, չի ընկալվում, բայց նաև բնակչությունը պետք է գիտակցի, որ պետական կառավարման համակարգում պրոֆեսիոնալ ունենալու համար պետք է նրան համարժեք վարձատրություն տրվի, որովհետև այսօր հավատացնում եմ ձեզ, մարդիկ լքում են պետական համակարգը և գնում են մասնավորի մոտ աշխատելու, պրոֆեսիոնալները։ Եվ այդքան ցածր աշխատավարձով, բնականաբար պրոֆեսիոնալ մարդ փորձառու մասնագետ հնարավոր չէ ներգրավել, պետք է ամփորձին ներգրավենք։ Ամփորձին բերում ենք համակարգ, ամփորձը աշխատում է, փորձ է ձեռք բերում, այլ տեղից ավելի բարձր աշխատավարձով առաջարկ է ստանում, լքում է համակարգը և կառավարել պետությունը ամփորձ մասնագետներով հնարավոր չէ։ Ես այդ տրամաբանությանը բնավ դեմ չեմ, բայց եթե հաշվի ենք առնում նվազագույն թոշակի չապը 25,500 դրամ, հաշվի ենք առնում նվազագույն աշխատավարձի չապը 55,000 դրամ, համաձայնեք, որ այդ աշխատավարձերը կտրվածությունը, բևեռացվածությունը շատ-շատ մեծ է։ Համաձայն եմ, թոշակները այսօր Հայաստանի Հանրապետությունում բավարար մակարդակի վրա չեն, բայց մենք մեր նախընտրական ծրագրում ևս նշել ենք, որ պետք է ծայրահեղ աղքատությունը վերացվի և աղքատությունը բավականաչափ նվազեցվի աղքատության տոկոսը։ Այստեղ
պետք է ոչ թե նպաստների ավելացման, այդ տրվող գումարների ավելացման ուղղությամբ գնանք, այլ աշխատատեղերի հնարավոր ստեղծման, որպեսզի մարդը ոչ թե սպասի, երբ է ինքը նպաստ ստանալու եւ ինչքանով է ավելանալու իր նպաստը, այլ փորձի աշխատել, ստեղծել, մասնակցել տնտեսությանը, տնտեսության զարգացմանը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեր շնորհակալություն։ Այսքան է ԷԴԻՓ-ի հարցազրույցների եթերում, ես զրուցում եի ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նարեկ Զենալյանի հետ։ Հետևեք մեզ Արմդելի AM կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։Ուղիղ միացումներ Անաչառ տեղեկատվություն Հետաքրքիր հարցազրույցներ Խնդիրներ և պարզաբանումներ Բացառիկ շարքեր armdaily.am Մեզ հետ մեկ քայլ առաջ